նախ կարող է կասեցնել բլուզում։ Ինչպես։ Նախ եւ առաջ կարող է կարգ ու կանոն հաստատել ամենտեղ, ամենուր է, սկսած տնտեսությունից վերջածած հասարակական կարգով, որպեսզի մարդիկ պատասխանատվություն զգան այն գործի համար, ինչ իրենց հանձնարարված է։ Սա վերին է շփումների, որոնք կոչվում են կառավարող համակարգեր։ Երկրորդ, հարկավոր է, որ յուրաքանչյուր, կրկնում եմ, յուրաքանչյուր ձեռնարկության հետ աշխատել առանձին տակում ձեռնարկություն ասելով, ես չեմ հասկանում միայն արտադրական ձեռնականաշնորված, թե ոչ սեփականաշնորված, ուսումնասիրենք կառավարական մակարդակում։ Այդ գործը պետք է իրականացնեն հմուտ մասնագետները, կյանք իմացող, ներկան զգացող և ապագա միտված մարդիկ։ Դա շատ դժվար է, բայց այդպիսի մարդիկ կան։